Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 63 Կարդա թղթադրամների մասին եւ ասա, թե դրանցից յուրաքանչյուրը քանի հատ 1000 դրամանոց թղթադրամով կարելի է փոխարինել։ Սա 1000 դրամանոց թղթադրամ է, այն 1000 դրամ է։ Կարդում ենք այսպես՝ 1000 դրամ։ Գրում ենք այսպես՝ 1000 դրամ։ Սա 5000 դրամանոց թղթադրամ է, այն 5000 դրամ է։ Կարդում ենք այսպես՝ 5000 դրամ գրում ենք այսպես 5000 դրամ։ Սա 10000 դրամանոց թղթադրամ է, այն 10000 դրամ է։ Կարդում ենք այսպես 10000 դրամ, գրում ենք այսպես 10000 դրամ։ Սա 20000 դրամանոց թղթադրամ է, այն 20000 դրամ է։ Կարդում ենք այսպես 20000 դրամ, գրում ենք այսպես 20000 դրամ։ Սա 50000 դրամանոց թղթադրամ է, այն 50000 դրամ է։ Կարդում ենք այսպես 50000 դրամ։ Գրում ենք այսպես 50000 դրամ։ Վարկություն 371։ Կարդա յուրաքանչյուր խմբում եղած դրամների քանակը եւ տես թե ինչպես են դրանք գրվում թվանշաններով։ 1500 դրամ, 5220 դրամ, 10150 դրամ, 20520 դրամ, 15210 դրամ։ 35000 100 դրամ 105520 դրամ Բաժույթ 372 40 կիլոգրամ ալյուրը հավասարապես լցված է 5 պարկի մեջ Քանի կիլոգրամ ալյուր է լցված դրանցից միայն 3-ի մեջ Նախ պետք է իմանանք թե 1 պարկում որքան ալյուր է լցված Դրա համար 40-ը կբաժանենք 5-ի Ապա, իմանալու համար թե 3-ի մեջ որքան է լծված, ստացված պատասխանը կբազմապատկենք 3-ով։ Խանութում 160 կիլոգրամ խաղողը հավասարապես լծրին 8 արկղի մեջ։ Դրանից 3 արկղը խաղողը վաճառեցին։ Որքան խաղող մնաց խանութում։ Դարձյալ 160-ը կբաժանենք 8-ի, իմանալու համար թե 1 արկղում որքան խաղող կա, ապա ստացված պատասխանը կբազմապատկենք 3-ով։ Եվ վերջին ստացած պատասխանը կհանենք 160-ից՝ իմանալու համար, թե որքան խաղող մնաց խանութում։ Բաժություն 373։ Հազմիկը գնաց հավի եւ սագի 80 կանջուտիկ։ Հավիջուտիկը 10 գրամով էժան է սագիջուտիկից։ Հազմիկն ասաց, որ հավիջուտիկների համար վճարել է 640 գրամ։ Իսկ դու հաշվիր, թե նա որքան է վճարել սագիկների համար։ Նախ կփորձենք պարզել Թե որքան արժեր հավիճ ուտիկը դրա համար 640-ը կբաժանենք 8-ի ապա ստացված պատասխանին կգումարենք 10-ը որովհետեւի ի պարզենք սագիջ ուտիկների արժեքը եւ վերջում սագիջ ուտիկների 1 հատի արժեքը կբազմապատկենք 8-ով հավասարակող երանգյան բարագիծը 90 մմ է հashvili այն քարակուսու բարագիծը որի կողմը այդ երանգյան կողմից մեծ է 10 մմ mm. Եթե հավասարակողմը երանգյունը նշանակում է բոլոր 3 կողմերը հավասար են իրար։ Դրա համար իմանալու համար 1 կողմի, երկարություն կողմի երկարությունը պետք է 90-ը բաժանենք 3-ի։ Կստանանք 30։ Այժմ փորձենք գտնել քառակուսում եկ կողմի երկարությունը։ Դրա համար պետք է երանգյան կողմի երկարությունը գումարենք 10։ -ը. 35 * 10 = 40։ Պարագիծը գտնելու համար պետք է ստացված պատասխանը բազմապատկենք 4-ով, որովհետև մենք գիտենք, որ քառակուսու բոլոր կողմերը հավասար են իրար։